Բարի լույս սիրելիներ, յուրաքանչյուր մարդ իր կյանքի մեջ մի կարևոր հարցադրում ունի. Ինչ է ինքը շահում կամ որն է շահը, ցանկացած գործի, աշխատանքի, նույնիսկ մարդկանց հետ հարաբերության, մարդկանց հետ ծանոթության, մտերմության ժամանակ է, ամեն մարդ իր շահը փնտրում է։ Առավել ևս մարդը մտահոգում է իր շահով հոգևոր, թե ինչ պիտի շահի ինքը, երբ որ հավատը, երբ որ ինքը հավատքի կյանքի մեջ մտնի, այսինքն տկարություններից, փորձություններից, հիվանդությունից պիտի պաշտպանվի, հավիտենական կյանք պիտի ժառանգի, թե խաղաղ ու երջանիկ կյանք պիտի ապրի։ Ցանկացած մարդ, երբ որ հարցնում ես, որ ուզում ես հավատաս կամ մկրտվես, ինչ ես ակնկալում, պատասխանում են, որ դժբախտություններից, նեղություններից, փորձություններից փրկվել, այլևս չհիվանդանալ, առողջ լինել, այսպիսի բաներ են մարդիկ երբեմն փնտրում հավատալով։ Հիմա տեսնենք Հիսուս Քրիստոս ինչպես է պատասխանում Պետրոս Առաքյալի հարցին, երբ Պետրոս Առաքյալն էլ հարցնում է, թե ինչ ենք շահելու, ամեն ինչ թողեցինք ու եկանք քո հետևից։ Տեսնենք Մարկոսի ավետարանի 10-րդ գլխում ինչ է նկարագրված։ Պետրոսը սկսեց նրան ասել. «Ահավասիկ մենք թողել ենք ամեն բան և եկել ենք քո հետևից»։ Հիսուս պատասխանեց և ասաց. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, չկա մեկը, որ թողած լինի տուն, կամ եղբայրներ, կամ քույրեր, կամ հայր, կամ մայր, կամ որդիներ, կամ ագարակներ ինձ համար, կամ ավետարանի համար, և այժմ այս ժամանակի մեջ հայրապատիկը չստանա տներ և եղբայրներ և քույրեր և մայրեր և որդիներ և ագարակներ, հալածանքներ կրելով հանդերձ և այն աշխարհում, որ գալու է հավիտենական կյանք, սակայն շատերը, որ առաջին են, պիտի լինեն վերջին, իսկ վերջիններ առաջին»։ Տեսեք, սիրելիներ, նույնիսկ Պետրոս Առաքյալը, որ գրեթե 3 տարի Հիսուսի հետ շրջեցին, հրաշքները տեսան, Հիսուսի գործերը տեսան, նույնիսկ այս հարցադրումն ունեցավ. «Լավ, մենք ամեն ինչ թողեցինք, 12 առաքյալն էլ քո ետևից եկան, ինչ պիտի շահենք մենք»։ Եվ Հիսուս պատասխանում է. «Չկա մի մարդ, որ Հիսուսի համար որևէ բան թողած լինի և հայրապատիկը չստանա այդ ամենը, թե այս կյանքում, թե հանդերձյալ կյանքում»։ Հիսուս ասում է. «Ով որ ուզում է ինձ հետևել, թող իր խաչը վերցնի ու գա իմ հետևից»։ Տեսեք, Հիսուսին հետևելը ոչ թե Հիսուսում է, որ մարդը տառապանք կրի, նեղություններ ու դժվարություններ կրի, խաչ այդ տառապանքը չէ, որովհետև Հիսուսին հավատալը արդեն տառապանք է։ Հիսուսին հավատալով այս աշխարհի մեջ արդեն տառապանք է բերում մարդու համար։ Հիսուսի նպատակը մեկն է, որ այն ամենը, ինչ որ դու զոհաբերում ես հանուն Հիսուս Քրիստոսի, այդ ամենը անպայման պիտի քեզ վերադարձվի, որովհետև Աստված պարտի տակ մնացող Աստված չէ։ Այն մի փոքրիկ հաց անգամ, որ մեկին տալիս ենք ու մոռանում ենք, Տերը երբեք չի մոռանում, ես հարապատիկ անգամ վերադարձնում է։ Այնպես էլ յուրաքանչյուր քրիստոնյա կյանքում, երբ որ նախ դու հավատում ես, առաջինը Քրիստոսին է շահում։ Եթե դու Քրիստոսի համար ես անում, ոչ թե նեղություն ու դժվարություններից փրկվելու համար, կշահես։ Եթե դու հավատում ես, որ դու հավատալով պիտի նեղություններ ու դժվարություններ չունես, դա արդեն կորուստ է քեզ համար, որովհետև դու կորցնում ես ամենակարևորը՝ Հիսուս Քրիստոսին ունենալու այդ մեծ փափագը, Հիսուս Քրիստոսին քո կյանքի մեջ ունենալու այդ մեծ երջանկությունը։ Դրա համար ասում եմ, եթե մեկը թողել է տուն, հայր, մայր, ընտանիք, իր աշխատանք, հագարակ եկել եմ հետևից, և այս աշխարհում, և հատկապես հավիտենական կյանքում ավելիով պիտի ստանաս։ Եվ վերջացնելով խոսքն ասում է, շատերը, որ առաջիններ են, վերջիններ կդառնան, իսկ վերջիններն առաջիններ։ Ինչու՞։ Շատ հաճախ մարդիկ, երբ որ ծնվում են քրիստոնեական ընտանիքի մեջ, տեսնում են աղոթական կյանքը, վարժում են այդպես ապրելուն։ Շատ հաճախ էլ մենք արտաքին ձևը պահում ենք, բայց բովանդակությունը կորցնում ենք։ Իսկ նրանք, ովքեր որ հավատք են եկել մեղքի կյանքից հետո, նրանք ամուր են մնում իրենց հավատքի մեջ, և այդ հավատքը ավելի զորավոր է դառնում։ Մեկ բան է, որ մենք այդպես ամեն օր սովորած անում ենք, մեկ բան է, որ այդ հավատքը դու քո կյանքի փորձով, նեղությամբ, դժվարությամբ, դա դու քոնն ես դարձնում, դա քո սեփականն ես դարձնում, և արդեն գիտես այդ հավատքի տեղը, դերը և կարևորությունը քո կյանքի մեջ։ Հիսուսին հետևել արդեն նեղություններ ու դժվարություններ են, փորձություններ են, բայց ով որ Հիսուսին հետևում է, Հիսուսը անպայման նրան վարձատրում է, թե այս կյանքում, թե հավիտենական կյանքի մեջ։ Մի պահ հիշենք, թե մենք ինչ նեղություններ ու դժվարություններ ենք ունեցել և ինչպես ենք հաղթահարել, երբ որ հետ ենք նայում, զարմանում ենք, մենք ինչպես դիմացանք, ոնց անցանք այս ճանապարհը, որ մեր սիրտը չպայթեց, մենք չընկճվեցինք, չհուսահատվեցինք, նեղության մեջ չգտնվեցինք, կամ ինքնասպան չեղանք, մենք դուրս եկանք։ Շատ հաճախ կարող ենք դա մեզ վերագրել կամ որևէ մեկ օգնությանը, բայց հավատացեք, որ դա Հիսուսը իր անտեսանելի ներկայությամբ քեզ առաջնորդում։ Կամ մեր անցած ճանապարհը, պատկերացնենք մեքենան, մենք գնում ենք մեր դիմացը միշտ նայելով, բայց փոքրիկ հայելով տեսնում ենք մեր հետևի անցած ճանապարհը։ Այնպես էլ, երբ որ մենք անցնում ենք ու հանկարծ այդ փոքր հայելով հետ ենք նայում,
տեսնենք, թե ինչ ճանապարհ ենք անցել, ինչ զորեր, ինչ բարձունքներ ենք հաղթահարել, զարմանում ենք, մենք ինչպես այս ամենը հաղթահարեցինք։ Այդ փոքրիկ հայելին Հիսուսի աչքերն են, որ ցույց են տալիս մեզ, թե դու Հիսուսով ինչեր կարող ես հաղթահարել։ Ուրեմն դու հավատաո վստահ Հիսուսին, որպեսզի միշտ հաղթանակած դուրս գաս։ Հավատաո վստահ Հիսուսին, որովհետև Հիսուս քո նեղության, դժվարության, թե ուրախության ժամին քեզ միայնակ չի թողում։ Քեզ հետ ուրախանում է, լացում է, տխրում է, քո հաջողություններով ցնծում է, եւ վերջապես, երբ որ դու քո հավատքի մեջ զորավոր ես, ամեն բան ստանում ես, թե այս կյանքում, թե հավիտենական կյանքի համար։